Ջեզ սիրելի ներկաներ։ Մենք մեկ տարի հաճախել ենք Արցախեն վարժարան եւ այսօր վստահ կարող ենք ասել, որ դարձել ենք այս մեծ ընտանիքի փոքրիկ անդամները։ Քանի որ մեր դասարանի միակ եղեցկուհին ես եմ, այսօր ինձ իրավունք եմ վերապահում ինքս ազդարարել մեր հեռավար միջոցառման սկիզբը։ Դե ինչ, փորձենք ներկա բացակայով ներկայացնել մեզ։ Հայրապետյան Դանիել։ Ներկա։ Ապագան Արիչ։ Աշակերտում տարիքի հետ կապված մի փոքր կասկածներ կան։ Ախնա շատ խելացի է։ Դարձյա Ժակլին։ Ներկա։ Ապագա բժիշկ։ Մեր դասանի միակ և անկրկնելի գեղեցկուհի։ Գիտնականները դեռ աշխատանք են իրականացնում հասկանալու համար, թե ինչպես Ժակլինը կարողացավ մեկ ամբողջ տարի հանդուրժել մեզ։ Հովանեսյան Սամվել։ Ներկա։ Ապագա ծրագրավորող աշակերտ, ով ապահովում է դասարանի համն ու հոտը իր տարբերվող մտածելակերպով և ում վրա բարկանալ ուսուցիչների մոտ բարդ է ստացվում։ Երազարյան Անդրի։ Ներկա։ Ապագա արվեստասեր գիտնական փաստաբան։ Համարվում է դասարանի անունը բարձր պահող խելացի և պատասխանատու աշակերտներից մեկը։ Զուրադյան Միքայել։ Ներկա։ Ապագա գիտնական։ Նա ապահովում է դասարանի խաղաղ մթնոլորտը և գիտի, թե ինչ բան է լինել իսկական ընկեր։ Վասիլյան Յուրին։ Ներկա։ Ապագա ծրագրավորող։ Կարծում եմ դպրոցում չկա մի մարդ, ով չճանաչի և չսիրի Յուրին։ Ես բացառություն չեմ, նա կարգապահ է և խելացի։ Քոչարյան Գոր։ Ներկա։ Ապագա ավտոարշավորդ ոստիկան և խոհարար, որն այն աշակերտներից է, ով շատ ճշմարտախոս է, պատասխանատու և երբեք ոչինչ չի մոռանում։ Ճիշտ է, հաճախ է մեզնից նեղանում, բայց մենք գիտենք, որ նա մեզ շատ է սիրում։ Ավագյան Ռաֆայել։ Ներկա։ Ապագա փրկարար, Ռաֆայելը այն աշակերտներից է, որ ում պետք չէ ինչ-որ բան հուսեր, նա ինչ-որ հնարքի միջոցով դա հասկանում է և անմիջապես գործի անցնում, ներժոտող է և շատ բարի։ Կնարյան Արեն։ Ներկա։ Ապագա նկարիչ մեր դասարանի ամենակարգապահ տղաներից մեկը, ով չի հանդուրժում անարդարությունը և սիրում է, որ ամեն բան ճիշտ իր տեղում է։ Քեմիկ ինժեներ, աշակերտով հայտնում է իր յուրահատուկ կարծիքը ամեն ինչի մասին և տիրապետում է ճարտասանական արվեստին։ Ալվազյան Մաքսիմ։ Ներկա։ Ապագա քանդակագործ։ Դասարանում չկա մի աշակերտ, որ չսիրի Մաքսիմին։ Նա անչափ բարի, համեստ և ընկերասեր աշակերտ է։ Պետրակյան Գագիկ։ Ներկա։ Ապագա խուզարկու։ Մեր դասարանի ամենաժպտերես ու ընկերասեր տղաներից է։
Մանուկյան Անտոնիո։ Ներկա։ Ապագա բարձրաստիճան, զինվորական, աշակերտով նվիրվելու եւ սիրելու դեպքում նվիրվում եւ սիրում է անմնացորդ։ Աշակերտով պատրաստ է իր ընկերոջ համար ցանկացած պահի մենամարտի դուրս գալ։ Եվ ով օրեցոր դառնում է ավելի պարտաճանաչ, ավելի պատասխանատու եւ հասուն մարդ։ Աղջիկ Իսկանդարյան։ Ներկա։ Մեր շատ սիրելի առաջին ուսուցչուհի, ձեր շնորհիվ մենք հասկացանք, թե ինչ է խումբը, ինչ է թիմը և ընկերությունը։ Ձեր քնքուշ խորհրդությամբ մեզ բերեցիք դեպի տառը, բարնոց գիրքը։ Ձեր խաղաղասեր պայքարով մեզ դարձրեցիք գիտության, սիրո ու ընկերության զինվորիկներ։ Ձեր ամեն խոսքի ու դասի հետ մենք ավելի ու ավելի սիրեցինք դպրոցը, այն մեզ համար դարձավ տան նման ջերմ ու հարազատ։ Մենք շատ ուրախ ենք, որ դուք եք մեր առաջին ուսուցչուհին։ Իմ սիրելի Այբենարան, ամենաթանկ իմ գանձարան, այսօր տոն է, ուրախ հանդես, հրաժեշտ ենք տալիս մենք ես, արդեն գիտենք կարդալ գրել, զենքեր ունենք հայոց գրել։ Ամենամեծ տոնն է այսօր, տոների մեջ մեր հինունը, բաժանվում ենք, բայց ես գիտեմ, որ մենք հաճախ կհանդիպենք, չէ՞ որ ամեն գիր կարդալիս նրա միջից կժպտաս ինձ։ Դպրոց են գալիս արդեն 8 ամիս, եւ հասրել ենք շատ բան սովորել։ Մենք գիտենք կարդալ, գրել ու հաշվել, իսկ մեզ օգնական եղան գրքերը, բայց շատ կարևոր էր առաջին գիրքը, մեր շատ սիրելի Այբենարանը։ Նա, ով ուզում է սովորել կարդալ շատ բան իմանալ, պիտի ինձ մոտ գա առաջին անգամ, որ օգնեմ նրան, որ նրա համար լինեմ ուսուցիչ և լավ օգնական, դեպի գրքերը հեքիաթներն անգին, բացեմ ճանապարհ, դե քայլեք, խիզախ, առաջ շարժվեք, բացեք էջերս և ծանոթացեք օգնականերին, 39 հայոց տարերին։ Տարոն գավառի հացեկած գյուղում մի հրաշալի մանուտ է ծնվում, և ով իմանար, որ այդ երեխան հույսը կդառնա ազգին հայկական ու կանցնեն օրեր, ամիսներ, տարի, երազանքը մեր նապիտ կատարի, ու պիտի շրջի գյուղեր քաղաքներ, ու պիտի ստեղծի հայոց նշագրեր, օրհնանք ստացավ ու գործի լծվեց, մեր չարչարանքով տարեր ստեղծեց։ Եվ այդ օրվան ծանցել են դարեր, տարերն են հասել մինչև մեր օրը, մեծ մաշտոցից մինչ մեր դասերն թովի չեն, ինչպես ծիծաղ մակական, և մենք խելացի աշակերտներ ենք, հայոց տարեր մենք կարդալ գիտենք, ձերն դասերն մենք միշտ կհիշենք, մաշտոց անունը բարձր կպահենք, հայոց գրերին վառ հավերժություն, մեսրոպ մաշտոցին շնորհակալություն։ Վերջին մեր ճամփան Այբուբեն է Մեսրոպյան, ուժ է տալիս մեր բազկին, միասնություն մեր ազգին։ Նա աղոտք է մեր օգու, ահեղ սուր է պայքարի, նրանով է նորոգում, տաճար է մեր քանքարի։ Թվերի աշխարհ երբյուր գնացինք, շատ խնդիրների լուծումը գտանք, երկրաչափական շատ պատկերների մենք ծանոթացանք։ Նման եմ ես օղակի, նման եմ ես անիվի, ոչ մի անկյուն ես չունեմ, դե ասացեք, ես ո՞վ եմ։ Չորս ընկեր ենք, չորս եղբայր, չորսներ իրար հավասար, միայն չորս կողմ ես ունեմ, դե ասացեք, ես ո՞վ եմ։ Իսկ ես բուրգին նման եմ, միայն 3 կողմ ունեմ, ունեմ 3 սուրանկյուն, իմ անունը Երանկյուն։ Ռոպեն շատ թանկ է մեզ համար դարձել, և բարդանում է դաս օրերի, ազատ ժամանակի չեմ մնացել, քաղից առավել գիրքն է սիրելի, և ամբողջ կյանքում պիտի պահպանենք, Այբենարան մեր շատ սիրելի։ Մեր կյանքի ճամփան բացում ենք երգով, հայրենի հողի սերը մեր սրտում, շաղելով ծաղիկ երգ եղ ընդություն, մեր կյանքի ճամփան բ
բացում ենք երկով։ Մայրենի լեզվի, մոր սիրո կողքին, սերն եմ ես չապում, մայր հայրենիքի։ Կվասանքի չենք սպասում, ինչ որ ճիշտ է այն եք ասում, այ բնարան եք ավարտել, ով կարող է մեզ հետ մրցել, աշակերտ ենք դարձել, ահա, ինչ որ ճիշտ է այն ենք խաղում։ Շատ լեզուների իմաստությամբ հպարտանալու իրավունք չունենա, ով չգիտի իր մայրենին։ Մայրենի լեզվի բառը մենք զգում ենք, ապրում, իսկ օտարինը հասկանում, սովորում և հիշում։ Շնորհակալություն ընկեր Մկրտչյան և Արծաթեմ Վարժարանին։ Շնորհակալություն ընկեր Մկրտչյանին և Արծաթեմ Վարժարանին։ Շնորհակալություն ընկեր Մկրտչյանին և Արծաթեմ Վարժարանին։ Շնորհակալություն ընկեր Մկրտչյանին և Արծաթեմ Վարժարանին։ Շնորհակալություն Տիկին Մկրտչյանին և շնորհակալություն Արծաթեմ Վարժարանին։ Սիրելի Տիկին Մկրտչյան, բոլորի կողմից շնորհակալություն ենք հայտնում ձեզ և Արծաթեմ Վարժարանի անձնակազմին։ Շնորհակալ եմ ձեզ և ձեր ծնողներին մեզ այսքան ժամանակ տրամադրելու համար։ Բարև ձեզ, սիրելի առաջի դասարանցիներ։ Այդ ես եմ ուզում իմ շնորհակալությունը հայտնել ոչ միայն իմ, այլև ողջ ուսուցչական կոլեկտիվի, մեր Արծաթեմ թիմի կողմից ձեզ։ Այսպիսի արտակարգ պայմաններում և արտակարգ իրավիճակում հաջողությամբ առաջի դասարանը ավարտելու կապակցությամբ։ Թե ինչ հերոսաբար, ինչ քաջաբար հաղթահարեցիք բազմաթիվ դժվարություններ և ինչքան լավ կարողացաք սովորել, դրա համար ձեզ շատ շնորհակալ եմ։ Ուզում եմ իմ հատուկ շնորհակալությունը հայտնել մեր բազմաչարչար ծնողներին, որոնք մեծ սիրով, նվիրվածությամբ, հոգատարությամբ, համբերությամբ, համբերատարությամբ զինված կարողացան օգնել ձեզ, պատրաստել ձեր դասերը, մասնակցել բոլոր դասերին և հաջողությամբ ավարտել առաջին դասարանը։ Իրոք շատ շնորհակալ եմ։ Ես ուզում եմ այսօր նաև շնորհավորանքի խոսքեր ասել, շնորհավորել ձեզ մեր Վարժարանի առաջին աստիճանը ձեր ուսումնական առաջին տարին հաղթահարելու համար։ Եվ ակամայից, երբ դիպտում եմ ձեր այս ելույթները, երբ նայում եմ ձեզ, հիշում եմ մեր սեպտեմբերի 1-ը, թե ինչպես ձեզանից ոմանք լացելով, ոմանք հուզված, ոմանք վախեցած, մտան Վարժարան, մտան իրենց դասարան առաջին անգամ և սկսվեց այս երկար ուղին։ Եվ հիմա մեծ հպարտությամբ, շատ հուզված և իրոք շատ հիացմունքով նայում եմ ձեր բոլորի ելույթներն ու մտածում, թե որքան եք դուք մեծացել, որքան շատ գիտելիքներ եք ստացել, որքան խելացի եք դարձել, կեցեք, հիացած եմ բոլորովդ և հպարտանում եմ բոլորովդ։ Բայց պետք է ասեմ, որ մենք բոլորս, բոլոր ուսուցիչները շատ-շատ կարոտել ենք ձեզ, գրեթե 2-3 ամիս մենք չենք տեսնվել։ Եվ առջևում էլ 3 ամիս դուք արձակուրդներ ունեք։ Եվ հուսով եմ, որ արձակուրդների ժամանակ նույնպես դուք շատ կաշխատեք, կկատարեք բոլոր ամառային հանձնարարությունները, ավելի կմեծանաք, էլ ավելի խելացի կդառնաք, և սեպտեմբերի 1-ին մենք բոլորս մեծ սիրով, անհամբեր սպասում ենք ձեզ։ Սպասում ենք, որպեսզի միասին հաղթահարենք մեր երկրորդ ուսումնական տարին և նոր-նոր հաջողություններ գրանցենք և նոր-նոր շատ գիտելիքներ ստանանք։ Ցանկանում եմ բոլորիդ մեկ անգամ ևս շնորհավորել, ուրախ, լավ հանգիստ ցանկանալ և առողջ եղեք։